Հանրապետությունում կորոնավիրուսային հիվանդության իրավիճակով պայմանավորված բարձրագույն ուսումնական հաստատությունները մինչև նոյեմբերի 14-ը անցել են հեռավար ուսուցման եղանակի։ ԱՄԴԼԵՄ-ը տարբեր բուհերից հետաքրքրվեց, թե նոյեմբերի 15-ից ինչ ձևաչափով են անցկացնելու դասերը։ Հայաստանի ճարտարապետական համալսարանն ու Երևանի պետական բժշկական համալսարանը դասապրոցեսները իրականացնելու են հիբրիդային ձևաչափով, այսինքն տեսական դասընթացը կլինի օնլայն, իսկ գործնականը առկա։ Երևանի պետական համալսարանի մամուլի խոսնակ Ազնիվ Գրիգորյանն էլ մեզ հետ զրույցում ասաց, որ եթե համավարակով պայմանավորված իրավիճակ չփոխվի, ապա կանցնեն առկա դասավանդման ձևաչափին։ Իսկ մի շարք այլ բուհեր, ինչպես իրենք նշեցին, սպասում են կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության հրահանգին, այն դեպքում, երբ բուհերը ինքնավար են։ Հիմա գիտեք, օնլայն են դասերը, հետո ոնց կլինի, դրա արդեն վանկանեք, պիտի զանգեք, դուք ճիշտը կլինի նախարարություն, մենք չենք դա որոշում։ Մենք կապ հաստատեցինք նախարարության հետ, հասկանալու թե ինչով է սա պայմանավորված։ Նախարարությունում նույնպես անակնկալի եկան երբիմացան բուհերի պատասխանները։ Մենք մեր վերջին շրջաբերականը, որ բուհերին ուղարկել են, ծրվածա մինչև նոյեմբերի 15-ը, իրենց առաջարկվել է հեռավար, ճիշտ է։ Եթե այդ ընթացքում մենք այլ առաջարկով հանդես չգանք, կնշանակի իրենք պետք է դադարեցնեն հեռավարը անցնել սովորական դասընթացի։ Բայց մեր հնարավոր նոր առաջարկի ձևավորումը մեծապես կախված կլինի առողջապահության նախարարության առաջարկից։ Պարզվեց, այստեղ թելադրողը առողջապահության նախարարությունն է, իսկ նախարարությունը որոշման մասին այդպես էլ չբարձրաձայնեց։ Փոխարենը դպրոցները արդեն առկա ձևաչափով են գործում և ինչպես կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունից են պնդում, չկա դպրոց, որ կովիդով պայմանավորված անցել է հեռավար դասավանդման։ Փոխարենը մանկապարտեզներում այլ պատկեր է, ներկա պահին 4 մանկապարտեզ դադարեցրել են իրենց գործողությունը, իսկ մինչ այս 5 մանկապարտեզ և 27 առանձին խմբեր էին կասեցվել 14 օրով։ Համավարակը, ինչպես հասկանում ենք, դեռ շատ է խոչընդոտելու կրթությանը։